Ռոբասեր ժական օգտագործվող միջև առերս առեսորս օգտագործվող որոշ թափթփուկներ իմ նկարները տեղադրում են իրենց էջերով եւ վերնագրում որ ես ինչ որ փողով բարձկանեմ եւ ամենտեղ ինձ փող են տալիս որ ես գնամ այնտեղ եւ ինձ սովորացնում են Ես ինչ պետք է ասեմ։ Ուրեմն լսեք, այդ հապթփուկներ, այ օգտագործողներ, միջև առեսորս էլ որ դուք օգտագործվում եք, բացի օգտագործվելուց դուք ուրիշ ճանապարհ չգիտեք, չնայած շատ եմ ամաչում որ ձեր նման հապթփուկներին, օգտագործողներին հանուն շայի, հանուն փողի Մարմինը վաճառողներին ես ինձ թույլ եմ տալիս արձագանքեմ ձեզ, բայց քանի որ թույլ եմ տալի արձագանքեմ ձեզ, քանի որ դուք օր-օրի ավելի եք լկտիանում եւ ես հիմա ուղի եթերով արձագանքում եմ ձեզ եւ զգուշացնում եմ ձեզ այս Իմ այս ուղի եթերից հետո, եթե դուք համարցակվեք նման բարապաշարով, նման իմ նկարները ձեր էջերում տեղադրելով եւ ձեզ հարմար վերնագրերով վերնագրեք, ապա անմիջապես անհատական հարց եք ունենալու ուղիից հետ։ Սիրելի հայրենակիցներ, ինչ ճանաչողները ավելի լավ կպատկերացնեն, ավելի լավ կիմանան, ինձ հետևողները նույնպես ավելի լավ կիմանան, թե ես որտեղ, ինչի համար եմ գնում, որտեղ ինչ եմ ասում։ Ես խոսում եմ իմ անունից, անհատական, որպես Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացի, ընտրող քաղաքացի, ես խոսում եմ իմ անունից եւ իմ կատարած պայքարի անունից, անհատական ես խոսում եմ իմ անունից եւ հուսով եմ 100 հազարավոր քաղաքացիներ համամիտ կնեն ինձ հետ եւ 100 հազարավոր քաղաքացիներ մտածել են եւ վարվել են այնպես, ինչպես ես եմ վարվել, ինչպես ես եմ պաշտպանել իմ ընտրությունս մարդասպաններից, այն որ ասում են հրովնի, ծրովնի, արյունոտնի, պտի տիրանամ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրությանը։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես 3 տարի առաջ Հայաստանի Հանրապետության քաղաքացի մերժվեց 20 տարվա օրակարգը մաֆիային թալանչի հանցագործ թաղային խուժանների, այնպես էլ մերժեց այս ընտրություններին։ Ինչպես ես անհատական քաղաքացի, ես միշտ իմ սրտի թելադրանքով, իմ համոզկանքով, եւ դա այո իմ պարտավորությունս է եղել, իմ պարտքս է եղել պաշտպանել եմ, հետևողական եմ եղել, շատ ուշադիր եմ եղել իմ ընտրության հանդեպ, քանի որ իմ ընտրությունից հետո անմիջապես մերժվածները 20 տարվա թալանչիները, Հայաստանի Հանրապետության ապագա գնդակահարածները, Հայաստանի Հանրապետության ապագայի հաշվին հարստացածները անմիջապես 2018 թվականին իմ ընտրությունից հետո սկսեցին սպառնալ իմ ընտրությանը։ Դրա համար ես որպես
Որպես ընտրող քաղաքացի, այո, ես նաև պարտքս եմ համարել եւ օրը գշեր 24 ժամ սրբորե պաշտպանել եմ իմ արդարընտրությանը մարդասպան թալանչի խոժաններից մի պարզ պատճառով, որովհետեւ ամեն օր այդ մարդիկ իրենց ամեն մի խոսակցության մեջ սպառնում էին Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրությանը, օրը գշեր սպառնում էին իմ ընտրությանս, ես իմ պայքարի մեջ եղել եմ ազնիվ, ուշադիր եւ ամենակարևորը չեմ տրվել մերժվածների սադրանքներին։ Եվ իմ պայքարի մեջ ինձ ոչ ոք ոչ ուղորդել է, ինձ ոչ ոք ոչ ֆինանսավորել է, ի տարբերություն ձեզ այ ռոբասերժական վնգստացողներ, որ նկարներս քաշում եք ձեր էջենում տեղադրում եք ու ձեզ համար վերնագրերով, որ ինձ գումար են տալիս, ինձ ուղորդում են Էսյան Էնյան, իմ ամա ասած մի խոսք դա իրականությունն է, եթե դուք ինչ-որ մի դեպ կապացուցեք, որ ինչ-որ մեկ ինձ ուղորդել է, ինչ-որ մեկ ինձ ֆինանսավորել է, ես հրապարակային կչոքեմ ձեր դեմը եւ ներեգություն խնդրեմ։ Ես իմ պայքարի մեջ եղել եմ այն տեսակը, որը շարժվելա իր սրտի թելադրանքով, եւ դա իմ պարտավորությունը զալ է, իմ պարքը զալ է, ես իմ ընտրությունս պաշտպանեմ մարդասպաններից։ Ինչի համար եմ ասում մարդասպանները, որովհետեւ այդ մարդիկ իրենց քաղաքական դաշտը 20 տարի հենված եղել, մարդ ծեծելով, սամասու տանելով, մարդ սպանելով, բան տարկելով, այդ մարդիկ 20 տարի իրանց վարած քաղաքականությունում դա ապացուցել է։ Ինչի համար եմ ասում մարդասպան, որովհետև այդ մարդիկ 3 տարի եւ մանավատ իրենց դավաճանած պատերազմից հետո սպառնում էին, ուզում էին հրով սրով այունով, իրանք են ասում, չէ՞, հրով լնի, սրով լնի, այունով լնի, պիտի տիրանանք իշխանությանը, այսինքն պիտի տիրանա իմ ընտրությանս, ես եւ իմ նման 100,000-ավոր քաղաքացիներ, դա ձեզ թույլ չտվեց եւ կյանքում թույլ չի տալու, ինչպես 3 տարիների ընթացքում 2018 թվականից մինչ առեսուրս ամուր կանգնած է իր ընտրության թիգունքին եւ սրբորեն պաշտպանելու է իր ընտրությունը հանցագործներից, դրանում կասկած չունենակ։ Իսկ ինչ մնամա, որ ասում եք, ես գնացել եմ սահմանական դատարանի դիմաց, ինչ-որ մեկ ուղորդել է Էսյան Էնյան, իմ տեսակին եւ իմ նման 100,000-ավոր տեսակին ոչ ոք չի ուղորդել, մենք վարվել ենք մեր սրտի թելադրանքով, մեզ ոչ ոք չի ֆինանսավորել, որտեղ մենք հանուն մեր գաղափարի, հանուն հայրենիքի, հանուն մեր ընտրության պաշտպանության ոչ ոք մեզ չի կարա ֆինանսավորի, մի պաշտպանող, որտեղ դա մենք չենք թույլ տա,
դա մենք չենք թույլ տա։ Երկրորդն է Հայաստանի Հանրապետության քաղաքացու իշխանությունը իրեն թույլ չի տա ինչ որ մեկի ֆինանսավորի, հանուն գաղափարի, հանուն պայքարի։ Դուք տեղերով խառնել եք, դուք որ ծնվել, մեծացել և միջև առեսուրս էլ ապրում եք, այդ կյանքով, որ ձեզ պետք է ֆինանսավորեն, որ ձեզ պետք է ինչ-որ բաներ սովորացնեն, դուք այդ ձև անեք, դա չի նշանակում, որ մենք ենք այդպես։ Գնացել եմ, ինչպես այս երեք տարիներն են, օրը գշեր, ես դա միշտ էլ ասել եմ, հարկ եղած դեպքում, իմ կյանքիս գնով, կանգնել իմ ընտրության, պաշտպանության, թիգունքի, այդ մարդասպանների, որ այդ մարդասպանները, այդ թալանչիները, այդ օրը ցերեկով 20 տարվա դավաճանները չփորձեն տիրանան իմ ընտրությանը ու իմ նման հազարավոր քաղաքացիներ, այդ ձև են վարվել, շարքային քաղաքացիներ, այդպես էլ այդ մակարդակով, այդ ոգով գնացել եմ սահմանական դատարանի դիմաց և իմ ասելիքս ասել եմ։ Եվ ինչ ասել եմ, հիմա էլ հաստատում եմ, որ դուք ասում եք սպառնացել եք ես Յանենյան։ Ես ինչ եմ ասել, ես ասել եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Հայաստանի Հանրապետության ամենաբարձր արժեք ունեցողը ամսին 20-ին գնացելա ընտրատեղամաս իր ընտրությունով որոշելա, թե ով պետք է լինի Հայաստանի Հանրապետության վարչապետը, և որևէ մեկը իրավունք չունի Հայաստանի Հանրապետության քաղաքացու որոշումը դնի կասկածի տակ։